ընդհանրապես կարելի ասել գոյություն չունի տանիք, որովհետև ընդհանրապես չի վերանորոգվել մշակույթի տան տանիքը։ Աքորու գրադարանը տեղակայված է մշակույթի կենտրոնի երկրորդ հարկում, տանիքից հոսող անձրևաջրերի տակ։ Գրադարանի ընթերցասրահն առավել վատ վիճակում է, քանդված պատեր ու խոնավությունից պոկված մանրահատակ։ Գրքերը տեսնում եք դուք ինչ վիճակում է, անընդհատ գրապահոցներից հանում ենք ուրիշ տեղ դնում, որ հանկարծ ջուրը չլցվի մեջը, այտենց փոշոտ վիճակ, այսօր առաջ չորնա եկել ենք, ու անընդհատ աշխատում ենք, դեռ չենք կարող կարգի իրավիրենք գրադարանի վիճակը։ Անձրևների ժամանակ հավատացեք մեր աշխատողներով, մենք սենց բոլորս մի ուշ դարձած գալիս ենք գրքերը պաշտպանելու։ Մշակույթի տան տանիքի ամենավատար հատվածը փորձել են նորոգել, ինչից հետո ըստ տնօրենի կաթոցներ չեն եղել, բայց ընդհանուր տանիքը հիմնանորոգման խիստ կարիք ունի։ Խնդիրը շատ դժվար է, մի քիչ մեծացավ Ալաշենքի խնդիրը, տանիքի հարցն է, գիտեն մեր ղեկավարները, մեր վերադասի տեղյակը փորձում են, որ մեզ օգնի, առանձին փոքրիկ, ոնց որ մենք անում ենք փոքրիկ վերանորոգումներ, օրինակ շենքի արտաքին տեսքը մի փոքր վերանորոգեցինք, սենց օրինակ շիֆերների հարցը քիչ-քիչ, բայց էլի վտանգավոր է, անմխիթ է մեր տանիքի վիճակը։ Գրադարանը մոտ 12,000 կտոր գրականություն ունի, այստեղ աշխատել են նաև համավարակի օրերին հանուն իրենց հավատարիմ ընթերցողների։ Արտերկիր չեն գնացել, ընդհակառակն արտերկրից վերադարձան, նաև մեծահասակներն էին արդեն գրքերից օգտվում։ Այս կարանտինի ժամանակ դպրոցականները մի քիչ պասիվ էին, բայց ավելի շատ ընթերցողները տարիքավոր ընթերցողներ եմ ունեցել։